BMW-ի արտադրած ամենագեղեցիկ մոդելներից մեկն եմ բերել վաճառքի՝ BMW M850 2019 թվականի 12-րդ ամսի արտադրության, շարժիչը 4.4 լիտր 530 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, AM6-երը R19 են, մեքենան ամբողջությամբ թաղանթապատված է բարձրորակ Nardo Grey պլյոնկայով, հնարավոր ամենահագեցված տարբերակն է, ետևի անիվ ունի ղեկի հետ պտտվելու հնարավորություն, բոլոր դռները վակուումային են, ունի պանորամային տանիք, լուսարձակները BMW լազեր են, հնարավոր է փոխանակում մինչև 30 հազարանոց մեքենայի հետ։ Սա իր ընդհանուր տեսքն է, հիմա լսենք ձայնը և անցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, նստատեղերը սպորտային են, էլեկտրակառավարվող հզոր բակովի պադդержկայով, նաև հիշողության ռեժիմներով, հայելիներով ապակիները նույնպես։ Ունի նաև BSM համակարգ, աուդիո համակարգը, գործարանային Harman Kardon է, նաև ունի գեղեցիկ M ղեկ, մուլտի լիպիստոկներով, իսկ կորուստները փոխել համար շատ գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 59,000 կիլոմետր է, ունի նաև շատ մեծ մոնիտոր, ետևի տեսադաշտի տեսախցիկ, 360 աստիճան տեսախցիկ, նաև 3D էֆեկտով, որտեղ մեքենայի շրջակա միջավայրը երևում են ամբողջությամբ, մոնիտորը ժեստերով կառավարելու հնարավորություն, նաև parking assistant, նաև Apple CarPlay, Android Auto համակարգեր, Distronic համակարգ, որը ներառում է գծերի ճանաչումը, ճանապարհային նշանների և հետիոտների ճանաչումը, կլիմատ կոնտրոլ, նստատեղերը և տաքացվող են, և սառեցվող, ժոստիկով գեղեցիկ փոխանցման տուփ, սրահի դետալները գործարանային կարբոնից են, դիմացի հետ է Parktronic համակարգ, auto hold, սպորտային, sport plus, կոմֆորտ և էկո ռեժիմներ, ադապտիվ ռեժիմ, auto hold, էլեկտրական ռուշնիկ, ունի նաև մեծ պանորամային տանիք, վերխը սև է, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։